Մեր եթերը շարունակվում է։ Վերջին երկու օրվա ընթացքում հնչել են բավականին հետաքրքիր հայտարարություններ և մենք ստացել ենք բավականին հետաքրքիր տեղեկատվական հոսք, որը կարծես թե հիմքեր է տալիս մեզ հույս ունենալ, որ մեր տարածաշրջանում իրավիճակը կսկսի փոփոխվել, փոփոխությունների հույս է տալիս։ Փոփոխությունների հույս մեկ դեպքում, եթե այդ հայտարարությունները, որոնք արվում են, ճիշտ կերպ կնկալվեն մեր երկրում և ընդառաջ քայլերի կարժանանան, ինչը կստիպի մեր որոշ հարևաններին և մեր որոշ ճակերտավոր բարեկամներին գնալ մեզ ընդառաջ, որպեսզի այս տարածաշրջանում սկսի ձևավորվել նոր աշխարհաքաղաքական կոնսենսուս, որոնք են այդ հայտարարությունները։ Նախ ես կուզեի առանձնացնել Մեծ Բրիտանիայի պետական նախարար, զինված ուժերի նախարար Ջեյմս Հիփի հայտարարությունը, որը նշեց, որ Մեծ Բրիտանիան ընդունում է Հայաստանի իշխանությունների որոշումը սարեցնել անդամակցությունը Հավաքական Անվտանգության Պայմանագրի կազմակերպությանը, ՀԱՊԿ, և պատրաստ է աջակցություն ցուցաբերել Ռուսաստանի սպառնալիքներից պաշտպանվելու համար, որպեսզի Հայաստանը կարողանա այդ ՀԱՊԿ-ի անդամակցության, չանդամակցության հետևանքներից Հայաստանին փորձել օգնել պաշտպանվել։ Մեծ Բրիտանիան ընդունում է այդ որոշումը որպես Հայաստանի սուվերեն իրավունքի իրացում, ՀԱՊԿ-ի անդամակցությունը սարեցնել։ Բրիտանիան պատրաստ է նաև համագործակցել Եվրատլանտյան դաշնակիցների հետ Հայաստանին աջակցություն ցուցաբերելու համար, իդեմս Ռուսաստանի պատասխան գործողությունների սպառնալիքների, ասել է Հիփին։ Նա բրիտանական խորհրդարանի գրավոր հարցմանի պատասխան ընդգծել է, որ Լոնդոնը շարունակելու է սերտորեն համագործակցել Երևանի հետ, փնտրելով համագործակցության խորացման ուղիներ։ Ինչի մասին է այս հայտարարությունը? Սա հերթական ձեռքն է, որը մեկնվում է Հայաստանին։ Սա դեկլարատիվ հայտարարություն չէ։ Շատ կարևոր է նշել այս հատվածը, որտեղ նախարարը ասում է, որ նրանք պատրաստ են ՆԱՏՕ-ի շրջանակներում փորձել գտնել այդ լուծումները, որով նրանք Հայաստանին կարող են օգտակար լինել և որոնք նրանք Հայաստանին կարող են օգնել, որպեսզի Հայաստանը կարողանա դիմակայել հյուսիսից եկող սպառնալիքներին, կապված ՀԱՊԿ-ում անդամակցության, չեղած անդամակցության իմ կարծիքով սարեցման հետ։ Սա շատ կարևոր հայտարարություն է։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանի կողմից գոնե պետք է արձագանք լինի, չգիտեմ, միգուցե դա չլինի այսպես բաց կերպով, բայց այն, որ արձագանքը Երևանը պարտավոր է, կարծում եմ, տալ, այստեղ ես որևէ կասկած չունեմ։ Ընդհանուր առմամբ, այսպես իդեալական, եթե փորձենք տեսնել իրավիճակը, ես ավելի շատ հակված եմ, ես միշտ դա նշում եմ, ավելի կարևոր է ունենալ դաշնակցային հարաբերություններ այդպիսի երկրների հետ, այսինքն պայմանագրեր, պետական պայմանագրերը, այդ թվում նաև ռազմավարական բնույթի, ես միշտ դա պնդել եմ, մեզ համար ավելի կարևոր են, քան զենքի ձեռքբերումը, եթե խոսքը գնում է Մեծ Բրիտանիայի մասին, երկրի մասին, Չեխիայի մասին չէ, Չեխիայից մենք ավելի լավ զենք բերենք, բայց տվյալ դեպքում լրիվ այլ մակարդակ է։ Լոնդոնը դա այն աշխարհաքաղաքական կենտրոններից մեկն է աշխարում, աշխարհի մակարդակով, որտեղ որոշումներ են կայացվում։ Եվ երբ որ այնտեղից մենք ստանում ենք այսպիսի մեսիջ, մենք պետք է դա հաշվի առնենք և հասկանանք, ինչ հնարավորություններ է դա մեզ տալիս և ինչ վտանգներ է իր մեջ պարունակում։ Սա հերթական բացվող դաշտն է մեր առջև, որտեղ մենք ուղղակի պետք է սկսենք աշխատել։ Երկրորդ հայտարարությունը կապված է զենքի հետ, զենքի ձեռքբերման հետ, Հնդկաստանից հնչեց հայտարարություն, որ նրանք պատրաստ են ռազմավարական միջանցք բացել Հայաստանի համար, որպեսզի ռազմական մատակարարումները անխոչնդոտ հասնեն Հայաստան, Հնդկաստանի մասին է խոսքը։ Սա էլ է շատ կարևոր, ես կարծում եմ, որ սա արվելու է Իրանի հետ, առնվազն Վրաստանի հետ, սեղ համագործակցության միջոցով, որին պատրաստ են Նյու Դելհին, որովհետև սա էլ է մեզ համար շատ լուրջ խնդիր, որն է մեզ համար ամենամեծ խնդիրը Հնդկաստանից բերվող ռազմական մատակարարումների մասով։ Դա տրանզիտի դժվարամատչելիությունն է, այսպես ասեմ, առաջի հերթին իրանական տարածքով, մենք խնդիրներ ունենք Իրանի հետ։ Եվ շատ կարևոր է, որ Նյու Դելհիում այս ամենը գիտակցվում է և նրանք պատրաստ են գալ ընդառաջ մեզ,
Եվ իրենց լծակներով, օգտագործել իրենց լծակները Իրանի հետ լուծել այս հարցը, ես այսպես եմ դատեսնում, չնայած կան նաև այլ ճանապարհներ, որոնց մասին ես ցավոք խոսել չեմ կարող այսօր. Եվ ամենակարևոր երրորդ հայտարարությունը այնքան շատ են, որ ես ստիպված եմ չկենտրոնանալ մեկ թեմայի շուրջ և խոսել մի քանի ուղղություններով, տրամաբանությունը մեկն է իմիջիայլոց, դա Հայաստանի համար բացվող դռներն են և պատուհաններն են, որպեսզի Հայաստանը դուրս գա այսօրվա վիճակից, որ այսօր կա բավականին անխիթար միջայլոց և վտանքներից. Թուրքիան և ԱՄՆ-ն պարտավորվել են համատեղ աշխատել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի հասնելու ուղղությամբ. Սա շատ կարևոր միջայլոց նորություն է մեզ համար, ես խոսել եմ այդ մասին արդեն, հնարավորություն եմ ունեցել խոսել այդ մասին ուրբաթորը, և որ նշեցի, որ շատ կարևոր է, որ ԱՄՆ-ն և Թուրքիան կարողանան իրար հետ աշխատել, մենք չենք կարող ցավոք սրտի մեր ներուժը, մեր աշխարհակաղակական քաշը, մեր, ես սա ցավով եմ նշում, դիվանագիտական պոտենցիալը և ներուժը թույլ չի տալիս, որ մենք կարողանանք Հայաստանը կարողանա Թուրքիայի հետ աշխատել ինքնուրույն, դա փաստ է, մենք պետք է սա ընդունենք, ուզենք թե չուզենք, և չունենանք այստեղ մեծ հույսեր և հույզեր, սա ինչ է թողում մեզ, թողում է հնարավորություն, որևէ այլ հնարավորություն չի թողում, կամ աշխատել այլ երկրի միջոցով, որ երկիրն է, որը կարող է ամենաէֆեկտիվ ազդեցությունը ունենալ այսօրվա Թուրքիայի վրա, անկասկած ԱՄՆ-ն։ Այս առումով այն հայտարարությունը, որը ընդունվել է Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հաքան Ֆիդանի ԱՄՆ կատարած այցելության ժամանակ, համատեղ հայտարարությունը ԱՄՆ պետքարտուղարը Էնթոնի Բլինքենի հետ, մեզ համար շատ կարևոր է, իսկ նրանք պարտավորվել են համատեղ աշխատել Ադրբեջանի և Հայաստանի միջև հավասարակշռված և կայուն խաղաղության համաձայնագրի ուղղությամբ, և համաձայնել են, որ նման համաձայնագիրը կնպաստի տարածաշրջանային կայունությանը, համագործակցությանը և բարգավաճմանը։ Սա ասվում է Թուրքիա ԱՄՆ ռազմավարական մեխանիզմի 7-րդ նիստի կապակցությամբ տարածված հայտարարության մեջ, որը հրապարակել է Թուրքիայի արտգործնախարարությունը։ Ընդհանուր առմամբ մենք տեսնում ենք, և դա առաջի դեպքը չէ, որ ամերիկյան քաղաքականությունը Թուրքիայի ուղղությամբ, որի հիմքում Հայաստանի քեյսը, հայ-ադրբեջանական քեյսի մասով կա ցանկություն, և այդ ցանկությունը ակնհայտ է, Թուրքիային հնարավորինս զատել Ռուսաստանից։ Սա ռազմավարական նշանակություն ունի ԱՄՆ-ի քաղաքականության համար մեր տարածաշրջանում, մեր մեծ տարածաշրջանում, Հարավային Կովկասի մասին է խոսքը։ Սա կենսական նշանակություն ունի Հայաստանի համար, զատել Թուրքիան և Ռուսաստանը Իրանից, ինչպես նաև զատել Իրանը և Ռուսաստանը իրարից։ Եթե այս երեք կենտրոնը միանում են իրար և ընդունում են, վերցնում են Հայաստանի նկատմամբ մեկ ընդհանուր քաղաքականություն, մենք այստեղ անելիք չունենք այլևս։ Սա կենսական նշանակություն ունի մեզ համար։ Այս առումով այս նորությունը, որը եկել է մեզ Վաշինգտոնից, թուրքական փաթեթավորմամբ և կատարմամբ, շատ կարևոր է մեզ համար։ ԱՄՆ-ի շահերը տարածաշրջանում որևէ ընդհանրություն չունեն և ապրիորի չեն կարող ունենալ ռուսական շահի հետ։ Վերադառնանք Ռուսաստան-Ադրբեջան հարաբերություններին։ Որ շահն է կապում այսօր Ռուսաստանին և Ադրբեջանին այս տարածաշրջանում։ Շատ ճիշտ է։ Հայաստանի մասնատման, քայքայման, Հայաստանի ինքնիշխանության լիկվիդացիայի ընդհանուր շահը։ Եվ մենք տեսնում ենք այն բոլոր հայտարարություններից և մեսիջներից, որոնք գալիս են Թուրքիայից, որ Թուրքիան կամա թե ակամա սկսում է ավելի մեծ դիստանցիա պահել ռուս-ադրբեջանական արդեն իսկ տանդեմի դիրքորոշումից։ Սա իրավիճակային է։ Որևէ մեկը չի ասում, որ սա կարող է լինել հավերժ։ Այս փուլում Թուրքիային դա է պետք։ Եվ ես ամիսներ առաջ հնարավորություն եմ ունեցել կանխատեսել, որ սա լինելու է, երբ որ Թուրքիայում տեղի ունեցավ երկրաշարժ։ Եվ մենք Հայաստանը պարտավոր ենք մեր շահերը տեղավորել Թուրքիա ԱՄՆ նոր էտապի, նոր շրջափուլի հարաբերությունների մեջ։ Եվ մենք տեսնում ենք, որ այդ մեսիջները գալիս են։ Ինչ ենք անում մենք, ամենակարևորը, ես չգիտեմ։ Ես փորձում եմ վերլուծել այն մեսիջները, որոնք գալիս են Անկարայից և Վաշինգտոնից։ Էրդողանը ինչ ասեց Ալիևին, երբ որ Ալիևը վազեց Մյունխեն, Մյունխենից այնտեղ, հա, վազեց Անկարա։ Ասաց, մենք ողջունում ենք խաղաղությունը և
ձեզ կոչ ենք անում, այլևս ներքին հանդում կատարվածի նման էսկալացիաների չդիմել։ Սա ասեց։ Կոչ ենք անում երրորդ երկրներին այդ ամենում չխառնվել եւ մասնակից չլինել այդ գործընթացների։ Շատերը ասացին, որ դա կոչը ուղղված էր Ֆրանսիային։ Շատերը ասացին, որ ուղղված էր Ռուսաստանին։ Ես չգիտեմ ում էր ուղղված, բայց այս տրամաբանությունը դիտարկելիս տպավորություն է ստեղծվում, որ մեծ հաշվով ուղղված էր Ռուսաստանին։ Իսկ ինչ է սա, եթե ես հերթական անգամ նշում եմ, իրավիճակային, թող լինի իրավիճակային, բայց թուրքական քաղաքականության փոփոխություն մեր տարածաշրջանում եւ Հայաստանի նկատմամբ։ Սա հնարավորություն է, սա հերթական բացվող պատուհանն է, որը այսօրվա իրավիճակում, երբ որ Ադրբեջանը փորձում է հերթական անգամ ստեղծել մի իրավիճակ, որտեղ մենք դիմենք հերթական զիջումների եւ դա արվում է Ռուսաստանի պասով, դրա հակակշիռներից մեկն է։ Ես 3 հակակշիռ նշեցի այս 1 հաղորդման ժամանակ, փոքր վերլուծության ժամանակ։ Կան նաեւ այլ հակակշիռներ, որոնց մասին մենք արդեն խոսել ենք եւ որոնց մասին մենք խոսելու ենք մեր հետագա հաղորդումներում։ Ինչ է սա? Աշխատանքի մեծ դաշտ, հնարավորությունների մեծ դաշտ։ Այդ հնարավորությունները կդառնան իրականություն թե ոչ, ումից է կախված? Մեզանից։ Ոչ միայն մեզանից, բայց այդ թվում նաև մեզանից։ Մենք կվերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։